Հայաստանի ամնաշրջանային ազգության որոշեց իր համայնքային ծառայությունը մատուցել և հաշվի առնելով ծիծեռնակավերթի այս ազգային կարևորություն ունեցող հուշահամալիրը, արժեքը, մենք մտածեցինք, որ թերևս լավագույն ձևը, որ մենք կարող ենք անել, դա գալ էստեղ և մաքրել մեր հնարավորությունների չափով, քանի որ տարածքը շատ մեծ է և միշտ էլ ավելյալ ձեռքերի կարիք կա։ Սա իրականում երկրորդ անգամ է, որ մենք նման նախաձեռնություն ցուցաբերում ենք, անցած տարի ևս հավանական ընդառաջ Հայաստանի ամնաշրջանավարտների ասոցիացիան և գործընկեր կազմակերպությունները նման աշխատանք արեցին, որոշեցին, որ այս տարի էլ դերևս սա լավագույն ձևն է մեր հանրային ծառայությունը մատուցելու։ Մեզ միացել են նաև Թեհլեմեզյան Գյուղատնտեսական քոլեջը, շատ շնորհակալ ենք դրա համար իրենց աշակերտներով, մանկավարժական համալսարանի լրագրության բաժնի ուսանողներն են այստեղ։ Ու ինչպես տեսնում եք, թանգարանի հետ միասին այս տարածքը թանգարանն է մեզ առաջարկել մաքրել, նոր անցուղի են պատրաստում կառուցել, բարեկարգել և անհրաժեշտություն կար այստեղ աշխատանք կատարելու, մենք էլ սիրով համաձայնել ենք։ Թանգարանը մեզ աջակցել է համապատասխան գործիքներով, նաև աջակցություն ենք ստացել քաղաքապետարանից, պատկերի տեսքով։ Մենք սկսել ենք անցուղու ամենավերևի հատվածից, այնտեղ կանաչը կտրվել է և մեր ընկերները հավաքել և պարկերում տեղավորել են։ Այս հատվածում հողային աշխատանքներ է արվում, անցուղու երկու կողմերում նոր տնկիներ են լինելու և կարիք կա հավասարեցնել հողը, այս հանված քարերը տեղավորել են, մենք հիմա այդ դրանով ենք ստացել։